Այսօր քաղցկեղի դեղորայքային բուժման ամենաօպտիմալ մեթոդներն են թիրախային և իմունաթերապիան։ Երկուսն էլ ավանդական քիմիաթերապիայի հետ միասին հաջողությամբ կիրառվում են Նաիրի բժշկական կենտրոնում։ Քիմիաթերապիայի բաժանմունքի ղեկավար Լեւոն Բադալյանն ասում է. «Այս երկու մեթոդների առավելությունն այն է, որ դրանք գրեթե չունեն կողմնակի ազդեցություններ։ Պացիենտները կարող են երկար ժամանակ ստանալ այս թերապիան և դա որևէ կերպ չանդրադառնա նրանց ինքնազգացողության վրա»։ Թիրախային թերապիան նաև առանձնանում է նրանով, որ դեղերն ընտրվում են կոնկրետ պացիենտի համար ըստ ուռուցքի տեսակի։ Ինչպես է այդ դեղորայքը ընտրվում հենց այդ ուռուցքի համար, պացիենտի ուռուցքի նյութի, այդ հյուսվածքային նյութի վրա հատուկ հետազոտություններ արվում լաբորատորիայում, դրանք կոչվում են մոլեկուլյար գենետիկ հետազոտություններ, և այդ հետազոտությունները, այսպես ասած, գտնում են այդ ուռուցքի վրա թույլ տեղեր, դրանք հատուկ մուտացիաներ են, և այդ թույլ տեղերը, եթե կարողանում ենք գտնենք, դրան համապատասխան դեղամիջոցներ կան, ու հասկանում ենք, որ այս հիվանդությանը կոնկրետ այս դեղամիջոցը կօգնի։ Մոլեկուլյար հետազոտությունները, որոշները կարողանում ենք կատարենք Հայաստանում, այստեղ կան շատ լավ լաբորատորիաներ, որոնք դա իրականացնում են, բայց որոշ դեպքերում, եթե անհրաժեշտ է լինում ավելի խորացած հետազոտություն, մենք ունենք հնարավորություն այդ ուռուցքային նյութը ուղարկում են Գերմանիա, կատարվում է այդ ուռուցքի շատ խորացած գենետիկ պրոֆիլավորում, և մենք կարողանում ենք հաճախ գտնել այդ թիրախային դեղերը։ Իմունոթերապիան դեղորայքային բուժման այլ մեթոդներից տարբերվում է նրանով, որ այն ոչ թե ներգործում է կոնկրետ ուռուցքի վրա, այլ գործարկում է օրգանիզմի սեփական իմունային մեխանիզմները քաղցկեղի դեմ պայքարելու համար։ Ցանկացած ուռուցք, որը որ օրգանիզմի մեջ արդեն կա գոյատևել է, հա, երկար ժամանակ, նա պաշտպանվում է մեր իմունիտետից։ Իրականում մարդու իմունային համակարգը բավականին ուժեղ է, նույնիսկ հիվանդ մարդու մոտ բավականին ուժեղ իմունային համակարգ կա, պարզապես այդ ուռուցքը հատուկ պաշտպանիչ շերտով անտեսանելի է մեր իմունիտետի համար։ Իսկ իմունոթերապիայի դեղամիջոցը այնպես է անում, որ այդ ուռուցքային բջիջների վրայից այդ պաշտպանիչ շերտը հանում է, և իմունային մեր սեփական բջիջները արդեն տեսնում են և գրոհում են, պայքարում են ուռուցքի դեմ։ Այսինքն ստացվում է իմունոթերապիան դա ուռուցքի, չարակ ուռուցքի դեմ բուժման ամենաբնական տարբերակն է, հենց մեր օրգանիզմը ինքն է պայքարում ուռուցքի դեմ։ Եվ այդ պատճառով է պատահական չէ, որ իմունոթերապիան այսօր ամբողջ աշխարհում համարվում է ամենաժամանակակից, ամենաարդիական բուժման մեթոդը ռուսկաբանության ոլորտում, և ամենախոստումնալից, ամենահեռանկարայինը։ Արդեն մի քանի տարիների փորձ կա իմունոթերապիայի, շատ լավ արդյունքներ ենք ունենում, երբեմն պացիենտներ ենք ունենում, որոնք առաջի հայացքից ուծի անհույս են թվում, տարածված մետաստազները, և նույնիսկ այդպիսի պարագայում իմունոթերապիան կարող է լինել շատ արդյունավետ։ Ներզարկերակային քիմիաթերապիա. Սա բուժման ևս մեկ մեթոդ է, որը հաջողությամբ կիրառվում է Նաիրի բժշկական կենտրոնում։ Լևոն Բադալյանի խոսքով այս մեթոդը հնարավորություն է տալիս ազդել անմիջականորեն ուռուցքի վրա։ Սովորական դեղամիջոցը, որը պացիենտը ընդունում է կամ ներարկվում է, ինքը արյան շրջանառության մեջ է մտնում, և արյան մեջ շրջանառելով քիչ-քիչ աստիճանաբար նաև մտնում է, այսպես ասած, ուռուցքային անոթների մեջ, հա, աշխատում է ուռուցքի վրա։ Ներզարկերակային մեթոդի էությունը նա է, որ մենք գտնում ենք ուռուցքը սնուցող անոթը, զարկերակը, հատուկ կատետրը ներմուծվում դրա մեջ, և այդ դեղամիջոցը, օրինակ նույն քիմիոթերապիան, ներմուծվում է անմիջապես հենց ուռուցքը սնուցող անոթի մեջ։ Դա շատ ունիկալ և շատ արդյունավետ մեթոդ է, ցավոք ոչ բոլոր ուռուցքների դեպքում է դա աշխատում։ Հիմնականում դա կիրառվում է լյարդի ուռուցքների կամ լյարդի մետաստազների բուժման մեջ։ Լևոն Բադալյանը պարզաբանում է. քաղցկեղի բուժման մեջ չկա ունիվերսալ մեթոդ, որն արդյունավետ է բոլոր պացիենտների դեպքում։ Հարկավոր է անհատական մոտեցում։ Ուռուցքի համակողմանի ուսումնասիրությունից հետո յուրաքանչյուր պացիենտի համար ընտրվում է իր թերապիան։ Ընդ որում կարևոր գործոն է թերապիայի տանելիությունը։ Բժիշկը դա պետք է հաշվի առնի բուժման սխեման կազմելիս։ Կյանքի որակը միշտ պետք է լինի առաջնահերթ, այսինքն մի կողմից էֆեկտիվություն է բուժման, մյուս կողմից կյանքի որակը, և այդ երկուսն է պետք է անել ամեն ինչ, որ պահել մաքսիմալ նիշերի վրա։ Այսօրվա ժամանակակից քիմիոթերապիան ենթադրում է, որ պացիենտը չպետք է տանջվի, նա պետք է հանգիստ իր բուժումները ստանա, այո, որոշակի կողմնակի երևույթներ կարող է ունենալ, բայց ընդունելի սահմաններում,
տանջանքներ, տառապանքներ, ցավեր այդ բուժումներից չի նախատեսվում, չպետք է լինի։ Նաիրի բժշկական կենտրոնում քիմիաթերապիայի ծառայությունը հիմնադրվել է 2012 թվականին ֆրանսահայ բժիշկ Գևորգ Աբգարյանի կողմից։ Հիմնադրման օրվանից այս ծառայության բժիշկները համագործակցում են Ֆրանսիայի եւ Գերմանիայի առաջատար ուռուցքաբանական կենտրոնների հետ, կիրառելով բուժման եվրոպական ստանդարտներ։ Ծառայությունը հագեցած է էլեկտրոնային ինֆուզոմատներով եւ պոմպերով, որոնք թույլ են տալիս մաքսիմալ ճշգրտությամբ կիրառել քիմիաթերապիայի սխեմաները։ Բաժանմունքում ստեղծված են լավագույն պայմանները պացիենտների հարմարավետության համար։